Սիրելի այրենակիցներ, ափսոս նորից պարոն Կոնջորյանը ներկա չէ, բայց հուսով եմ կլսի։ Գիտեք, երբ ես եկավ պարոն Կոնջորյանը, երբ ես ասում եմ, որ Ալիևի համար Ռոբերտ Քոչարյանը, այսինքն այն մարդը, որը եղել է Արցախի առաջին նախագահ, Արցախի ազատագրական շարժման հիմնադիրներից, պետական պաշտպանության կոմիտեի նախագահ, հանդիսանում է վատ երազ, ես կարամ ասեմ, որ օրինակ Նիկոլ Փաշինյանը Ալիևի համար եղել է երազելի, որովհետև երբ դուք համեմատեք, թե ինչ եղավ Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման ժամանակ որպես Արցախի առաջին նախագահ, այնուհետև Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, նույնիսկ եթե դուք վերագրում եք Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակահատվածում տեղի ունեցած Արցախը բանակցություններից դուրս թողելը, մի հատ եկեք գանք իրականություն։ Սիրելի այրենակիցներ, մենք խոսում ենք միֆական ինչ-որ վերլուծություններից, բայց ունենք նաև իրական կյանքը, իսկ իրական կյանքը չափազանց դաժան։ Եթե Հայաստանում կա մեր հայրենակիցներից մեկը, ով որ այս մեծ ողբերգությունը չի ընկալում ողբերգություն, այլ համարում է զուտ բանավեճի, դեբատի, մեկը ես բառը ասի, մյուսը ես բառը ասի առարկա, ես մեծ ցավ եմ ապրում։ Կրկին ասացիք, որ ես որպես պաշտպան եմ հանդես գալիս, փաստաբան եմ հանդես գալիս, դե եթե այդպես եք ասում, ստիպված պետք է լինեմ, օրինակ Վահագն Ալեքսանյանին ասեմ, մարտի 1-ից խոսելուց, եկեք մի բան ֆիքսենք, մարտի 1-ով դատավարական ինչ կարգավիճակ ունի Ռոբերտ Քոչարյան, և ինչ դատավարական կարգավիճակ ունի Նիկոլ Փաշինյանը։ Այ հենց այդ ճշտեք, իրավական այդ հարցին է ևս կարձագանքի։ Շնորհակալություն։